Սիրելիներս ողջունում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով եւ պատիվ ունեմ ընзерնված ծառայելու ձեզ ծիրոջ խոսքով։ Եվ ուղերձ ավորում իմ սրտում եւ որով ուզում եմ quisvel ձեզ այդ կոչվումա մի վախեցի։ Գիտեք, վախը մի բան է, որը տարբեր ձևերով, դեմքերով փորձում է հարցակվել ամեն որ մեր կյանքերի վրա եւ փորձում է տապալել մեզ, փորձում է գցել գետնին, փորձում է վախեցնել, պարալիզացնել եւ փորձում է վերջին հաշվով հաջողություն ունենալ։ Դա իրականում մի գործիկ է 사տանայի зерքի մեջ, որի հարցերը, եթե մենք չլուծենք, ինքը վախթ է ուշ մի օր մեր հարցերը կլուծի։ Եվ դրա համար իրլիս ուզում եմ մի շատ հայտնի տեղ նայենք Հեսու 1:9-ը, որտեղ Տերը Հեսուին ասում է հետեւյալ խոսքերը։ Ահա ես պատվիրում եմ Զորացիր եւ Քաջ յԵղիր մի вачаցիր եւ մի զարհուրիր որովհետեւ քո Տեր Աստվածը քեզ հետ է ամեն տեղ ուր որ գնաս Թանկագիններս այս խոսքերը եւ սրանից առաջ 6-րդ եւ 7-րդ խոսքերում նույնպես Տերը հեսուին խոսում ա ասելով չвачаնաս զորացիր եւ այս խոսքերը դրված են 8-րդ խոսքի սկզբում եւ վերջում իսկ 8-րդ խոսքը շատ հայտնի տեղ, դա ա դա հաջողությամ բանալին է, որտեղ Տերը ասում ա, որ օրենքի որ այս դիրքը կոբերանից չհեռանա, եւ եթե դու գիշեր ու ցերեկ նրա վրա հա մտածես, որ փսի կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, դու ճանապարհները խելամուտ կանես եւ հաջողակ կլինես։ Եվ ես խոսքերի, այս բանալի, հաջողությամ բանալի խոսքերի սկզբում եւ վերջում Տերը դնում ա խոսքեր, որտեղ ասում ա՝ մի վախեցիր։ Եվ սա շատ հասկանալի կլիներ, եթե այս խոսքերը ուղված չլինեին Հեսուին։ Գիտեք ինչ եմ ասում, որովհետև ակամայից, երբ որ նայում ես, որ Տերը Հեսուին ասում՝ մի վախեցիր, ակամայից ուզում ես ասես, Տեր ջան, բայց ախր սա Հեսուն է։ Իսրայելի տոհմերի 12 իշխաններից երկուսից մեկը որը իրականում չվախեցավ, որը գնաց, տեսավ այդ հսկաներին, յենակի worthinerին ու եկավ ասեց, այո, այնտեղ հսկաներ կային, բայց Տերը մեզ նրանց կերակուրը տվել։ Էկեք վեր կենանք եւ նվաճենք ավետիած երկիրը։ Ինքը 12-ից 1 ներ, որը իրականում քաջ էր եւ իրականում խիզախ էր, եւ Տերը այս խոսքերը ուղղումա Հեսուին, ուզում ես ասես, Տեր ջան, ախր սա Հեսուն է։ Տերը չգիտի որ Հեսուն քաջա։ Տերը չգիտի որ Հեսուն անվախա մենք տեսնում ենք դա Հեսուի կյանքի մեջ իհարկե գիտի սիրելիս իհարկե գիտի բայց Տերը ավելին գիտ քան մենք տեսնում ենք Տերը գիտի որ Հեսուին վաղվա համար նոր զորություն ա պետք Տերը գիտի որ մեր երեքվա հաղթանակները բավարար չեն այսօրվա համար դե գիտի որ մեզ ամեն օրվա համար զորությունն է պետք որբիսի մենք խիզախություն առնենք ճիռոջ մեջ եւ չվախենանք եւ վեր կենանք եւ մտնենք ավետիած երկիրը Տերը իրականում գիտի որ դու իրականում քաջ ես որ դու չես վախենում բայց նա է ավելին գիտի սիրելիս որ քեզ նոր զորությունն է պետք վախը չվախենալու համար ընդհանրապես վախի հարցերը քո կյանքում հաղթահարելու համար որբիսի կարողանաս քո խոսմունքների մեջ մտնել ինքը գիտի որ դու զորավոր ես եւ դու հաղթող ես բայց նաեւ թանկագինս ուզում ա որ դու միշտ հիշես որ Տերը քեզ հետ է որ երբեք չի թողել եւ դրա համար էսօր ուզում եմ այս խոսքը քեզ ուղղել քաջացիր և զորացիր, որովհետև ես քեզ հետ եմ։ Գիտեք, թանկագիններս, մեր նախքին հաղթանակները երաշխիք չեն, որ մենք այլևս երբեք չենք վախենա եւ պարտություններ չենք ունենա։ Չեմ բացի այդ տեղը, բայց ուզում եմ հիշենք եղյային կարգի, կարմեղո սարի վրա տարած փառավոր հաղթանակից հետո Երբ տիրոջ парքը իջավ, երբ ինքը կոտորեց բաղամի բոլոր մարգարեներին, այդսսի հաղթանակ, չգիտեմ, ել ով էր ունեցել Իսրայելում, բառացիորեն հաջորդ օրը ինքը լսում է Հեզաբելի այն խոսքը, որ ասում է՝ եգիա, քո կյանքը այդ մարգարեներից մեկի տեղ առնելու եմ, այսինքն եմ, կեզ, ենք, ա, եղյան, կոտրվում, մեջ, ասում, հ Դու չտեսար, որ Աստված ինձ հետ է։ Դու չտեսար, Տերը ինչ փառավոր բաներ արեց Կարմեղոս սարի վրա։ Դու պիտի վախենաս, ոչ թե ես։ Որովհետև շները պիտի լակենք օ Արյունը Իսրայելի փողոցներում։ Ես ինչի պիտի վախենամ։ Տերը ինձ հետ է։ Մենք չենք տեսնում ցավոք այս նկարագիրը, մենք տեսնում ենք այլ բան։ Մենք տեսնում ենք, որ Եղիան թողնումա Եվ հեռանում է անապատ միտեղ եւ ասում է, ահա մենակ ես եմ մնացել եւ իմ կյանքն են որոնում են որպիսի սpanեն։ Աստուխոսը ասում է, եթե նեղության օրը ցուլացար, ուժը նեղ կլինի։ Տերը գիտի, որ մեզ առաջ գնալու համար ամեն օր նոր զորություն ա պետք սիրելիս։ Եվ դրա համար խոսքս հատկապես ուզում եմ ուղղել բոլոր նրանց ում կյանքերում տերը զորավոր հաղթանակներ եւ զորություններ ա գործել։ Բայց հիմա աչքերիտ առաջ միայն անհաղթահարելի սարեր եւ գողياتներ էստ տեսնում։ Մի վախեցիր թանկագինս, հիշիր, թե ինչեր ա արել Տերը եւ ելի պիտի անի։ Հ Alleluia։ Մեր կյանքերում վախի մի տեսակ կարող ալ լինել եւ դա աստվածավախությունն ա։ Ես գիտեմ, քանի անգամ Աստծո խոսքը ասում՝ մի վախեցիր, ես չեմ հաշվել, բայց լսել եմ, որ հաշվել են շատերը եւ ասում են ամեն օրվա համար մի հատ երիկումա, կարծեմ 365 անգամ կամ մի գույծե ավել Տերը ասում է՝ մի վախեցիր, որովհետեւ վախը դա Աստուն հակառակ հավատքա։ Ուզում եմ այսօր ամենա տարածված 3 տեսակի վախերի մասին խոսել։ Առաջինը դա մահվան վախերն է։ Երկրորդը անհաջողության կամ ապարտության վախեր։ Երրորդը ուրիշների կարծիքներից կամ սոցիալական վախեր։ Առաջինը ու ուրեմն մահվան վախեր։ Սա կարծես քրիստոնյաների կյանքում հաղթահարված է։ Բայց եկեք parzենք։ Մենք չունենք այս վախը, թե ներեցեք այս բարի համար ծածկադմփոց են կարել։ Ես սա նշանակում է, իրլիս, որ դու կամ շատ ուժեղ հավատում ես, որ մահից հետո կյանք կա, որ դու փրկված ես։ Կամ դու չես հավատում, որ հենց դու պետք է կա, կամ կարող աղանաս, եւ ինչու հենց դու, բոլորը կարող են, բայց ոչ դու։ Մինչեվ չես կանգնում աղվանը տանգի առաջ եւ հենց այդ տեղ པարզում ես՝ դու առաջին տեսակն ես, թե երկրորդ։ Ես իրականում սիրելի ցտեսել եմ մարդկանց, ովքեր པարծենքոտ-པարծենքոտ խոսել են աղվանը տանգի մասին, ես տեսել եմ մարդկանց, ովքեր Պատերազմի դաշտում միչև Մահվան արջեվ կանգնելը շատ པարծենքոտ-པարծենքոտ խոսում էին, բայց Մահվան վտանգի առաջ կանգնելով տեսել եմ ինչպես են մարդիկ վախեցել։ Եվ Հակառակը, տեսել եմ մարդիկ, ովքեր բոլորովին չէին པարծենում, բայց ինչպես խիզախորեն կանգնում էին եւ այդ վտանգը նրանց չեր կոտրում։ Սա անչափ կարևոր է, որբսի քրիստոնյան, թանկագին զգիտակցաբար չունենա Մահվան վախը որ խորը եւ արմատական հավատք ունենա Տեր Հիսուս Քրիստոսի կատարած գործի եւ փրկության վերաբերյալ։ Հիսուս ասում է. Ես եմ կյանքը։ Ինչ հավատացողը թեև մեռնի ել Կապրի։ Հիշում ենք, միուրի շտեղում ասում ասում՝ մի վախեցեք, որ կարող են մարմինը սփանել, բայց դրանից ավելին անել չեն կարող, այլ վախեցեք նրանից, որ կարող է մարմինն էլ հոգին է գեհենի մեջ նետել այո ասում եմ ձեզ աստծոց վախեցեք ասումա Տերը եթե մահից չենք վախենում որպես քրիստոնյա թանկագինս ոչ մի ուրիշ բանից չենք վախենա դա համար սա անչափ կարևոր է որբիսի այս հարցի պատասխանը մենք մեզ տանք երկրորդ անհաջողության կամ պարտության վախերն են ուզում եմ միտեղ կարդալ Թովց 14 առաջինից երկրորդ խոսքերուն Եվ բոլոր ժողովքը ձայնը բարձրացրեց եւ աղաղակեց եւ ժողովուրդը լաց եղավ այն դիշեր։ Եվ տրտնջացին իսرائیլի բոլոր වրդիկ Մովսեսի եւ Ահարոնի դեմ եւ բոլոր ժողովքը ասեց նրանց. Երանի թե Եգիպտոսի երկրում մեռած լինեինք կամ Երանի թե այս աստանապատի մեջ մեռած լինեինք։ Սա շատ զարմանալի պատմությունն է այն մասին, որ Իսրայել ժողովուրդը գալիս հասնում ա Ավետիած երկրի սահմաններին։ Եվ լրտեսները գալիս են եւ պատմում են որ այդ երկրում ապրում են հսկաներ, յենակի ворթիները պարզպավոր խաղակներ են եւ ժողովուրդը վեր կենալու եւ այդ խաղակները վերցնելու փոխարեն ինչ որ ասում ես հեսուն, աղը ելնենք եւ նվաճենք նրանք մեր կերակուրն են, նրանց պաշտպանությունը գնացել է նրանց որայից փոխարենը աստո խոսքին նայելու նայում է Երևածուղ իրականությունը եւ մի սարսափելի լացա բարձրացնում, բայց դա ամբողջը չէ, մի շատ զարմանալի բան ա ասում Աս մայրանի թե Եգիպտոսի երկրում մահացած լինեինք, որ հիմա այստեղ չմեռնեինք այդ հսկաների ձեռքով եւ մեր երեխաներն ու կանայքն էլ geberության չգնային նրանց։ Սա անչափ անդրամաբանական մի բան է։ Գիտեք ինչի։ Որովհետեւ եթե դու իրականում ուզում ես Իսրայելի երկրում մեռած լինել, ապա լավ, չի որ Դու եկել հասել ես այդ սահմաններին։ Նու, չգիտեմ, ինչքան, մի քանի տարի ավելես ապրել, մի քանի ամիս ավելես ապրել, լավ չի։ Եթե նույնիսկ ընդունենք, որ դու գնալու ես եւ դու պարտվելու ես եւ քեզ սպանելու են, չնայած աստո խոսքը ուրիշ բան է, քես պատվիրել։ Аպա միթե ավելի լավ ա, ավելի շուտ մահացած լինելը, որբիսի այսօրվա պարտությունը չտեսնես։ Սա շատ զարմանալի ու տարակուսելի մի բան ա։ Որտեղ է այս տرامբանությունը, այս մարդկանց ցանկության, որ ուզում էին ավելի շուտ մահացած լինեին։ Սիրելիներս, սա գալիս է նրանից, որ պարտության վախը ունի պարալիզացնող հատկություն։ Գիտեք, անհաջողության հանդեպ վախը ունի պարալիզացնող հատկություն։ Ինչ կասեն, ինչ կլինի, ба որ vat լինի, ба որ չստացվի։ Գիտեք, թե ինչ կլինի, դու երբեք չես իմանա ոչ իվ փորձես։ Ուզում եմ մի օրինակ ^{*} բերել բոլոր այն դեպքերում, երբես վախենում եմ, թե հետեվանքի ինչ կարողա լինել եւ կարողա իմ ուզած ցանկալի արդյունքը չունենամ եւ համարձակվում եմ քայլ անել։ Հামার 90% ով հաղթանակներ եմ ունենում։ Իսկ այն 10% պարտությունները գալիս են ինձ հոգեորոշնելու, որ դրանք այնքան էլ մի սարսափելի բան չէին, չստացվեց, չստացվեց։ Որիշ ձևով, ուրիշ ճանապարով կփորձեմ։ Ինչ անենք։ Գիտեք, թանկագիններս, սա շատ կարևոր է, որpիսի մենք երբեք չտրվենք ուղակի անհաջողության կամ պարտության վախերին։ որpիսի երբեք չասենք, թե ի՞նչ ալինելու, բա որ հանկարծ չլինի իմ ուզածով, ոչինչ, իրլիս։ Փորձիր եւ հետո կտեսնես, ի՞նչ կլինի վերջում։ Երորդը՝ ուրիշների կարծիքներից կամ սոցիալական վախեր։ Գիտեք, սա ինձ թվում է սատանայի ամենասիրելի վախերից մեկն է։ Ես կարծում եմ, որովհետև այս вахի տեսակի միջոցով նա պարալիզացնումա, որ չվկայես Հիսուսի մասին։ Ամենակարևոր բանը, որ մեր կյանքում պիտի լինի՝ վկայել ծիրոջ փրկության մասին, համաձայն եք։ Ինչ կմտածեն ինքն մասին, բայց ինչ կասեն։ ባ(){} չի։ Եվ այս տեսակ վախերը, որքան շատ են պարալիզացվում մարդիկ այս վախերով, նույնիսկ amaçում են իրենց առած լավ բաների մասին խոսել։ Ինչ համար մի փոքր զարմանալի է, որ քրիստոնյաները amaçում են այն լավ բաներից, որ իրենք ունեն իրենց կյանքում, եւ amaçում են դրա մասին խոսել, ëntakarak, երբ որ իրավիճակները լինում, երբ քրիստոնյաները ասում են՝ ես չեմ խմում, ես չեմ ծխում, ես չեմ դավաճանում, փոխարենը դիմացին է amaçի որ ինքը vat-ա վարվում։ Ես արմանում եմ, որ քրիստոնյաներն են ամաչում։ Երբ որ մեկին ասում են՝ «Դու չես էլ խմում», ինքը փոխանակ ասի՝ «Ոչ միայն չեմ խմում, այլ քեզ էլ խորուրդ կտամ, չհարբես» որովհետև SS-ս հետևանքները չունեն ասկոկյանքում։ Ինքը մտածում է, «Ահա իմ հալածանքները սկսեցին»։ Եվ չգիտեմ ինձ համար անհետ պատճառներով, որ մարդ այդպես է մտածում։ Դրա համար էլ միգուցե քեզ հալածում են։ Միգուցե քեզ պետք է ուղղակի համարձակորեն խոսել եւ ասել, որ այո, ես քրիստոնյա եմ, ես չեմ Ես չեմ դավաճանում, որովհետև դա լավ բանա չդավաճանելը, եւ պիտի ամաչիեմ մարդը, որը դավաճանում է, ոչ թե հակառակը։ Բայց երբեմն տեսնում ես զարմանալի հակառակ իրավիճակներ։ Գիտեք, նրանով, թե ինչպես ենք մենք պատասխանում այս հարցերին, գահхваծա մենք կը վկայենք Հիսուսի մասին, թե ոչ։ Աստուքոսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսսս Քո вахերի հետ պիտի առերեսվես։ Պիտի նայես քո вахերի երեսին եւ ամենամեծ ու կարեւոր հայտնությունը քո բոլոր вахերը հաղթարարելու համար, որ դու պիտի ունենաս սա հետեւյալն է։ Աստված քեզ հետ է։ Աստված քո կո կողմից է եւ դու ուղտի մեջ ես Աստծո հետ։ Բայց այս ամենը իմանալը թանկագին է, քիչա սա պիտի վարվի քո մեջ, ģեր բնական հավատքով պիտի հավատա սրան։ Իսկ այս երբնական հավատքը գալիս է Աստուծուն ճանաչելու քո մակարդակից։ Աստուծուն ճանաչելուց։ Ուզում եմ Աստծո խոսքից մի կարևոր տեղ կարդալ։ Եփեսացիներին 3:20-ը ասում է. բայց նրան, որ կարող է առատությամբ անել ամեն բաներից ավելի, քան որ խնդրում ենք եւ իմանում այն զորության çapով, որ մեզանում ներգործում է, ի նկատի ունենալով Սուրբ Հոգու զորությունը այդ զորության ներգործության ճափը որ մեզանում ներգործում է Սուրբ Հոգու զորության ճափը իսկ երկրորդ Պետրոս առաջինի 3-ը ասում է ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը որ կանքի եւ աստվածապաշտության համար պետք է նրա գիտությունովը որ մեզ կանչեց փառքով եւ առաքինությունով Եվ այստեղ շեշտադրումը ուզում եմ անել նրա գիտությունով բարի վրա։ Ասումա որ Աստված ամեն բան մեզ շնորհել է նրա գիտությունով առորյա հայերեն բացատրությամբ սանշանակումա նրա ճանաչելությունով։ Այսինքն Աստծո ճանաչելության ճափնա որոշում թե Աստծո շնորհած ամեն բաները որքանով մեր կյանքերում կդրսևորվեն։ Աստծո գիտության նրա ճանաչելիության ճափն է մեր կյանքերում որոշում, Աստծո ներողորդությունը մեր կյանքերում որոշումն է, թե ինչքանով սրանք մեր կյանքերում կդրսևորեն։ Աստված կարող է ավելին անել, քան որ խնդրում ենք, բայց ճափը որոշվում է մեր ցույլ տված ներողությունից։ Այս ճափը, սիրելիս, ես ու դու ենք տնում։ Որքան թույլ տանք աստոն եր գործությունը մեր կյանքում, շատանա, այդքան այդ ճափը կավելանա։ Աստծո ավելին անելու ճափը։ Այդ ներգործությունը սուրբ հոգու ներգործությունն ա մեր կյանքում, ի՞նչ ա սանշանակում իրենից։ Աստված մեզ տվելա սուրբ հոգի։ Նա մեզ տվելա սուրբ հոգու զորությունը ամբողջությամբ, թե մի որոշ մասով։ Գիտեք, Աստված մեզ ավելի քիչ սուրբ ոգի չտվել, քան Հիսուսին էր տվել։ Այս սուրբ ոգին, որ մեզ վրա է, նույն չափով է, որքանով Հիսուս Քրիստոսի վրա էր, որterից ես ես համարձակությունը ունեմ։ Հովանես Ավետարանի 14-րդ գլխից, որտեղ Հիսուսը ասում է հետեւյալ խոսքերը, 12-րդ խոսքից. Ապա թե ոչ իսկ այն գործերի համար հավատացեք ինձ։ Ճշմարիտ ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ինձ հավատացող այն գործերը, որ ես գործում եմ, նայել կգործի եւ նրանից ել ավելի մեծ բաներ կգործի, որովհետեւ ես իմ հոր մոտ եմ գնում։ Եվ ես հորը կաղաչեմ եւ ուրիշ մխիթարիչ կտա ձեզ, որ մնած ես այդ հավիտյան։ Ճշմարտության հոգին, որին աշխարը կարող չի ընդունել, որ չի տեսնում նրան եւ ոչ էլ ճանաչում նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որովհետեւ ձեզ մոտ ա մնում եւ ձեզ հետ կլինի։ Ձեզ որբ չեմ թողնի, կգամ ձեզ մոտ։ Այս խոսքերը սիրելիս եւ բազմաթիվ այլ տեղեր ապացուցում են որ Աստված մեզ տվել է սուրբ ոգուն ամբողջ զորությամբ։ Բայց մենք ենք որոշում թե այդ զորությունը ինչ çapով դրսևորվի մեզանում։ Մենք ենք որոշում մեր ճանաչելություն çapով աստուն ճանաչելու նրան մոտենալու մեր ցանկության çapով Ներազ զորությունը մեր կյանքում որոնելու, ճանաչելու, փափագելու çapով։ Սա ինքան པարզ է։ Ոչ մի աչառություն չկա Աստծո մոտ, որ մեկի կյանքում ավելի շատ զորություն ագործում, մյուսի կյանքում ոչ։ Մենք ենք այդ սահմանները դնողները։ Մենք ենք այդ սահմանները լայնացնողները։ Գիտեք, եկ այսօր որոշում կայացնենք թանկագինս աստծո անաչելության մեր սահմանները լայնացնելու համար։ Եկ որոշում կայացնենք այդ գինը վճարել։ Այդ գինը թանկագինս մեր կյանքերն են, մեր ժամանակն է, մեր նախապատվություններն են։ Եթե մեկին ասում է սլայնացրու բիզնեսից սահմանները, միանգամից այո եւ ամենա, որովհետեւ մարդը միանգամից տեսնում է իր շահը։ Երթ 1-ին ասում էս լայնացրու աստուն ճանաչելու քո սահմանները արդյոք նույն ոգևորությամբ այո եւ ամենա։ Այս հարցի պատասխանը թողնում եմ ձեզ։ Սիրելիներս, աստրոսիրելի թագավորներից մեկի Դավթի քանքու մենք բազմաթիվ հրաշալի հաղթանակներ ենք տեսնում եւ տեսնում ենք որ այդ հաղթանակների սկիզբը դրվեց Գողյաթին սپانելուց եւ հետո նույնպես տեսնում ենք զորավոր հաղթանակներ եւ ես ուզում եմ Դավթի պատմության մեջ մի կարեւոր բանին նայենք որտեղից Դավթին એમ վստահությունը որ ինքը պիտի գնար եւ գողյաթին սպաներ որովհետեւ ինքը խոսքում հիմա չեն բացի ժամանակի սղության պատճառով առաջի թակավորած 17-րդ գլխում ա ինքը ասում ա, աստված արյուցի եւ արչի ձերքից ինձ ազատեց այս փղշտացի ձերքից էլ կազատե Եվ Դավիթը եւ Սավուղը Դավթին ասեց՝ գնա եւ Տերը քեզ հետ լինի։ Գիտեք, երբ ասկածում են, որ եթե Դավիթը հսկայամարմին չէր, ինչպես Գողիաթը, 3.5 մետր հասակ ուներ, Դավիթը գրված է յերիտասարտ գեղեցկադեմ մի պատանի էր, նույնիսկ մի փոքր փոքրամարմին։ Որտեղից Դավթին ես վստահությունը, որ ասում է՝ ես կգնամ եւ Գողիաթին կմերցնեմ, թող Իսրայելը չվախենա։ Цаվոк ժամանակի սրացյան պատճառով այսօր շատ չեմ կարող էս պատմության մեջ խորամուխ լինել, իհարկե շատ կուզեի, բայց ժամանակ չունեմ եւ դրա համար ուզում եմ կարեավորագույն մի բանի վրա քո ուշադրությունը այսօր հravirem։ Գիտեք, Դավիթը ինքը էլ ասում է, որ ինքը գնացել ա, է Արճա սپانել եւ Արյուց է սپانել, երբ որ նրանք գալիս էին եւ իր հոտերից գառ էին գողանում։ Բայց այստեղ ես տեսնում եմ մի բան, որտեղ Երևում է, որ Դավիթը այդ արյուծի ու արջի վրա գնալուց առաջ մի շատ կարևոր բանը արել։ Նա հարցրել է տիրոջը։ Նա ամերիկյան ֆիլմերի հերոսների նման, այսպես ինքնա վստահորեն չի ասել, արջը ինչա որ մեշտեղից չքիսեմ, արյուծը ինչա որ չճղեմ մեշտեղից, հեսա գնամ ճղեմ ու ղառնուկիս բերեմ։ Էդպես չի ելել։ Այս պատմության մեջ Դավիթը որ խոսում ասում է Աստված ինձ արյուծի եւ արջի ձեռքից ազատեց։ Այս փղը շտացու ձեռքից էլ կազատի։ Այստեղ Դավիթը ուզում է ցույց տա, որ իր ապավինությունը ոչ թե իրա ֆիզիկական զորության վրա է, այլ Աստծո վրա է եւ ինքը վստահաբար արջի եւ արյուծի վրա գնալուց առաջ Աստցուն հարցա տվել։ Տեր, գնամ գառնուկis հետ բերեմ, թե չգնամ։ Ու Տերը իրան ասել է գնա։ Գիտեք որտեղից գիդեմ էս պատմությունը որ էսպես է եղել։ Դավթի հետագա ողջ կյանքը, որ նայում ես, երբ որ ինք արդեն զորավոր թակավոր է, հզոր զորք ունի, հզոր բանակ ունի, պատերազմից առաջ ինքը միշտ հարցնում է տիրոջը՝ գնամ թշնամու վրա, թե՞ չգնամ, էս ճանապարով գնամ, թե ուրիշ ճանապարով գնամ։ Եվ Տերը միշտ Դավթին պատասխանա տալիս, ասում է՝ գնա էս ճանապարով, հիմա մեկ ուրիշ ճանապարով գնա։ Եվ դրանից էլ Դավթի բյուրավոր հաղթանակներն են նրանից որ ինքը ամեն ժամանակ իր ապավինությունը տիրոջ վրա է դնում եւ վստահ է որ տիրոջ հետ ուխտի մեջ է եւ Տերը ամեն ժամանակ իր հետ է լինելու հիմա որոնք են այսօրվա քո առյուծները քո այսօրվա արջերը քո գողիատները իրենց որոնք են նայր նրանց դեմքին եւ ասա Տերը իմ հետ է Դու ի՞նչ կարող ես անել ինձ գողյատ։ Տերը ինձ հետ ա, և է եւ Տերը ինձ հետ ուխտի մեջ է։ Դու ինձ ոչ մի բան չես կարող անել։ Ես կարող եմ Դավթի նման գալքո վրա հա, եւ դու պիտի նահանջես, դու պիտի ինքնես եւ դու պիտի տապալվես։ Վարվիր եսպես քո բոլոր վախերի հետ, որ դու ունես իրենից։ Որովհետեւ Աստված մեզ չի տվել վախի եւ երկչուտության հոգի, այլ տվել է իր զորության, հաղթանակի և սուրբ հոգին մի վախեցիր մի վախեցիր առերեսվել քո վախերի հետ եթե խուսափես առերեսվել երբեք չես հartifactId իսկ ի՞նչն ամes օկնում չվախենալ թանկագինս դա այն խորը վստահությունն է որ աստված մեզ հետ է աստված մեր կողմից է և մենք նրա հետ ուխտի մեջ ենք սակայն այդ վստահությունն ունենալու համար պետքա ավելի շատ մոտենալ Աստծուն եւ պետքա թույլ տալ որ Աստծո զորության, ներգործության ճափը ինչի մասին քիչ առաջ խոսում էի, որբիսի Աստծո զորության, ներգործության ճափը, Աստծո գիտության, ճանաչելյութի ճափը ավելանա մեր կյանքում։ Սիրելիներս իմ աղոթքսա, որբիսի կոսրտում իրականում զորություն եւ հայտնություն առնես եւ հաղթես քո բոլոր վախերին եղեգործնված ամեն